Բարևձե՛ս, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է, կա երկու հայկական պետություն՝ Գիլերմո Քարամանյան, դատախազությունը բողոքարկվա հայերի դեմ իրականացրած ցեղասպանություն արտահայտությունը օգտագործած փաստաբանների արդարացման վճիռը, աշխարհակահաղական զարգացումն Արևելյան Հայաստան ու Արցախ, քննարկում Բելգիայի Սենատումը, հայկական ինքնություն, իսլամացած հայեր, հնագետն Արևմտյան Հայաստան հայոց Երևանդունի արքայատը նպատկանող արձանագրությունը ճարալ։ Արգենտինայի Հանրապետությունում Արևմտյան Հայաստանը Հանրապետության դեսպան Գիլերմո Քարամանյանը գիրում է, բայց ինչքան էլ իրավունքներ ունին, եթե կազմակերպենք վեճ օգտագործենք վեճ տահանք, մրցելունք մեր իրավունքներն անձեռնմխելի, բայց առանց մեր հողերը վերականգնելի։ Սա է մեր դեմ գլոբալ իսթեբլիշմենթի նպատակը, վերմունք մոռանանք մեր ունեցած իրավունքը, վերդադարինք հայ լինելու ու բավարարվենք քաղաքացիության, վերը մեզանից յուրաքանչյուր օնը այն հողի նկատմամբ, որտեղ ծնվել ենք, վերը ճանաչումք, վերմիակ հայկական պետությունը վերգոյությունը 1991 թվականի Հայաստանի Հանրապետությունն է, եփիրականում կա նաև 1920 թվականի հայկական պետություն, վերևսօր կոչվում է Արևմտյան Հայաստանը Հանրապետություն, թեև այն ամբողջությամբ ժամանակավորապես յուրացված է Թուրքիայի ու Ադրբեջանի կողմից։ 1991 թվականից, երբ համաշխարհային աշխարհակահաղական ուժերն ու խորհրդային Հայաստանը ղեկավարն են ստեղծան 1920 թվի հայկական պետությունից մնացած 29800 քառակուսի կիլոմետր տարածքով նոր հայկական պետություն ու այն անվանան Հայաստանը Հանրապետություն, չհասկանալը վերեսնոր երկիրը բոլորովին տարբերվում է այն պետությունն, որը աշխարհակահաղական իշխանությունը փոխոցնում բարի հովանավորությամբ հայ հայրենասերներին հետ միասին ստեղծել է 1920 թվին սկսվալը հայ ազգի դեգրեդացիայի ներքին գործընթաց, հայրենասիրության վերացման մոտ չափաբաժին ներավ, վերը գրեց հալահսներ ուրան գագատնակիտին, Երևանի Երան մեր թշնամիների շուտապույտ հարձակմամբ ու երկու հայկական պետությունների վերջանկան յուրացումապ, վերը աշխարհ ճանաչելա միջազգային հանրային իրավունքում 1920 ու 1995 թվերին։ Հայաստանը Հանրապետության ղեկավարություն համաշխարհային աշխարհագրական ուժ տանդեմի կողմից 1991 թվականից վեր գործադրված պաշտոնական դիրքորոշմանը հետ համահանչությունն ու կատարյալ ներդաշնակությունը նրանք մեզ ավելի քան 30 տարի պահան տարակուսանքի ու կանխամտածված ապատակակատվության մեջի։ Այս անհեթեթ ու անշնորհ իրավիճակը բերել է նրան վերմուկ կուրտրանք Արցախը։ Աշխարհը յուրաքանչյուր քաղաքներում շտեղ ապրում է սփյուռքը ներկայացված հայկական ավանդական քաղաքական կուսակցությունների ու հայկական իսթեբլիշմենթի մաս կազմող ու համայնքային ուժերի արձագանքի ափսոսալի բացակայությունը կամ մեղսակցությունը դրսևորում են 1995 թվականից ի վեր Հայաստանը Հանրապետության ղեկավարություն համաշխարհային աշխարհակահաղական ուժ տանդեմի պաշտոնական դիրքորոշման հետ համահունչ ու կատարյալ ներդաշնակությամբ ավելի քան 30 տարի մեզ պահելն տարակուսանքի ու կանխամտածված ապատեղեկատվության մեջի։ Այս անհեթեթ ու անշնորհ իրավիճակը բերել է մեզ կորցնելի Արցախը միայն թե նշելու հետի ամենաանտանելի ցավ վերսոր գիտում ենք։ Տիգրանակերտա գլխավոր դատախազությունը բողոքարկալա Տիգրանակերտա փաստաբանների պալատի նախկին ղեկավարների հայերի դեմ իրականացված ցեղասպանություն արտահայտության գործով արդարացման վճիռը, իրան առկայության միջնորդության մեջին դատախազությունը բնդալա, որ փաստաբանների պալատի կողմից օգտագործված արտահայտությունն են հանցանքն պարունակում։ Արդի Գերչեկ Տիգրանակերտի փաստաբանների պալատի նախկին նախագահ Ջիհան Այդենը ու խորհրդի անդամներ Գազալ Բայրամ Քոլումանի, Օմեր Շերանի, Մուհլիս Օղուլգյուլի, Ահմեդ Դաղի, Ֆրատ Ուգելի, Մեհմեդ Ակբաշի, Սերդար Չելեբի, Օզգուր Ելմազ Բիչենի, Էրհան Այթեքինի ու Թեֆի Քարահանի 1915 թվականի հայերի դեմ ցեղասպանության ոգեկոչման օրվան արդիվ 2020 թվականի ապրիլի 4-ին հնչեցած հայտարարության գործով արդարացման որոշման դեմ արկայության ներկայացվալ։ Բաթմանի գլխավոր դատախազության պահանջով արդարադատության նախարարության կողմից թույլատրված լուսումների արդյունքում Տիգրանակերտա 9-րդ քրեական դատանը որոշալա հրապարակայնորեն թուրք ազգին Թուրքիայի կառավարությանը խորհրդային կառավարությանը դատական մարմինին վիրավորելի հետի ընդունել հանցագործության մեղադրական եզրակացություն ու դատապարտել փաստաբանների պալատի ղեկավար խորհրդի անդամներին։ Գործը վերը հարուցվալա 11 անձի դեմ առանձին 6 ամիս 3 տարի ժամկետով ազատազրկում պահանջելով ի հետյուկս մեղադրվող կողմի պատժի միջնորդության ավարտվալա արդարացմամբ։ Ըստ դատարանի տախոսքի ազատությունը, դատանը վճռի մեջ գնահատելա արդարացման որոշման հիմնավորումը ու նշալ, որ խնդրող առարկա հայտարարություն են գտնում են քննադատության սահմաններում հաշվի առնելով Թուրքիայի Ք-26-րդ հոդվածը, որը կարգավորում է մտքի ու խոսքի ազատությունը, սահմանդրության 25-րդ ու 26-րդ ու մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի 10-րդ հոդվածներ։ Դատանը իրան հիմնավորված որոշման մեջի մատնանշելով հանցավորում համարվող տեղահանության խոշոր աղետ բռնի տեղահանում գենոցիդ ցեղասպանության հասկացությունն դրան գնահատելա որպես խոսքի ազատության շրջանակներում մտքի արտահայտում։ Ըստ դատանի որոշ
որոշման այդ պատճառով հանցագործության յութական տարի բացակայման։ Դատախազը բողոքարկալա։ Դատարանը որոշման հրապարակում է անել, եթե Տիգրան Կերտա գլխավոր դատախազությունը այն բողոքարկա Տիգրան Կերտա շրջանային արդարադատության դատարանն ու առարկել վճռի դեմ։ Դատախազությունը իրան առարկության մեջին Դիարբեքիրի փաստաբանների ասոցիացիայի հայտարարության տեքստում է օգտագործած տեղահանում խոշոր աղետ բռնի տեղահանում գինոցի ցեղասպանության հասկացությունն ներառալա որպես հրապարակային ու նվաստացում թուրք ազգին Թուրքիայի կառավարությանը նրա խորհրդային ու կառավարության դատական մարմիններին։ Պնդել ավել փաստաբանների միության խորհրդի անդամներ խնդրու առարկա հայտարարությամբ կատարանում Թուրքիայի քրեական օրենսգրքի 301 հոդվածով կարգավորող թուրքական ազգին պետությանը խորհրդային կառավարության ու դատական մարմիններին հրապարակայնային վիրավորելի հանցանք։ Դատախազությունը պնդել ավել կասկածյալների արդարացում, թեև նրանք պետք է պատժվեին հակասման ընդհանրակարգի նորենքին։ Դատախազությունը իրան առարկության մեջ միջնորդալա ու չեմ համարա Տիգրան Կերտա 9-րդ քրեական դատանի արդարացման որոշումը ձևական ու էական օրինախախտումների պատճառով։ Բելգիայի Սենատում մարտի 25-ին տեղի է ունենալու աշխարհակահաղաղական զարգացումները Հարավային Կովկասում, Կիզակետում, Հայաստան ու Արցախը խորագրավ կլոր սեղան քննարկում։ Վերի նպատակն է վերլուծել Հարավային Կովկաս աշխարհակահաղաղական զարգացումներ 2020 թվականի սեպտեմբերից ի վեր, այս համատեքստում Արցախյան հակամարտությունը ու Հայաստանը առջև ծառացած մարտահրավերներ։ Կլոր սեղանի գլխավոր բանախոսներն ինեն Բելգիայի Դաշնային խորհրդանի արտաքին հարաբերությունների հանձնախմբի նախագահ Էլսվան Հուֆը, միջազգային բանակցությունների վերլուծաբան Սինգենդալ ինստիտուտի համահիմնադիր Paul Mertz-ը, գրող դիվանագետ Օլիվիե Վեբերը։ Բանախոսներն լույսեն սփռելու տարածաշրջանում զարգացումներին իրան միջազգային մարդու իրավունքների տեսանկյունն վերլուծելու միջազգային հանրության արձագանքը մասնավորապես ԵՄ-ի դերը, քննարկումը մասնակիցներ խոսելու նաև ապագայի հեռանկարների առկա իրավիճակից ելքերի ու անհրաժեշտ հստակ քայլերի մասին, որոնք պետք է ձեռնարկվեն պաշտպանելու Արցախը ու արցախահայության անկախտելի իրավունքներին։ Քաղաքական կեցվածքն է համշենցիների ինքնությունը։ Համշենցիների ու հայ համշենական ինքնության վերաբերյալ գոյություն ունեցող անկալման կարևոր փոփոխականությունը քաղաքական կեցվածքն է։ Հատիկի Facebook-յան էջի քննարկումից բարձրվում է վեր ազատամիտ սոցիալիստ կամ լիբերալ դիրքորոշում ունեցող համշենցիների ընդունումն վերհամշենական ինքնությունն առնչություն ունի հայկական ինքնության հետ, սակայն աչակողմյան պահպանողական ազգայնական դիրքորոշում ունեցող համշենցին ավելի շատ հարմն թուրքական ինքնությանը ու դեմ են հայկական ինքնության հետ որևէ կապ ունենալուն։ Այս վիճակին աջակցումն են հանգամանք ներ վերկարգականի դեմ ընդդիմադիր կեցվածք որթեգրած քաղաքական դիրքորոշում ունեցող մարդկանց կապը պաշտոնական գաղափարախոսության հետ թուլանում է ու ազատական քաղաքական խմբերի ինքնության խմբերի իրավական պահանջներ սատարող քաղաքականությունը վարում։ Նման զարգացումը կարելի է ասել անցողը կա նաև հայերի քաղաքական կեցվածքի ու համշենական ինքնության վերաբերյալ ունեցած ընկալումների դեպքում։ Ու համշենահայերեն խոսող ու չխոսող համշենցիների ծոցից դուրս եկած մտավորականների վերջին շրջանի աշխատությունն այդ մասին են վկայում։ Այս իրավիճակի ակնհայտ օրինակներն է հետևյալ դեպքը։ Համշենային չիմացող մի լարագրող դատավարության ժամանակ ցանկացալա իրան պաշտոնական խոսքում մայրին լեզվով ասել, սակայն երկու բառ համշենային խոսելանը, եթե նշալավեր ասիմիլացիոն քաղաքականության արդյունքում իրան պաշտպանությունը չի կարող համշենային շարունակել։ Ժամանակի ընթացքում Վարդո ցեղախումբը յուրացրալա քրդական կենսակերպը, կեցալա քրդական տարած, խոսալա քրդերեն, սակայն այս ամենավ հանդերձ խստորեն պահպանալա ցեղային կյանքի ներփակ բնույթը, մասնավորապես ներքին ամուսնությունն, ինչը հնարավորություն է տվել գոնե էթնիկապես չձուլվել քրդերին հետ։ Հետաքրքիր է, վեր քրդախոս հայերը ըստ տարբեր աղբյուրների իրարեն ծայրահեղ կրոնասեր ու ձգտալն ամենքի պահպանին ու շարունակին քրիստոնեական սովորույթներ։ Չնայած քրդախոս Վարդո աշիրեթի հայերը մայրենիով միայն մի քանի բառ են հիշել, ու անգամ քրդերեն օտան, սակայն ամուսնությունների վախտը հարավիրյան հարևան գյուղերի թեկուս ասորի նեստորական քելդանի քահանաներին վերում կատարում պսակի քրիստոնեական առողություն։ Քրդախոս հայերը տասնամյակներ շարունակ ապրել ավսայերում անմարդկային պայմաններում, այնուհետև քրդական միջավայրում պահպանան էթնիկ ինքնագիտակցությունը ու հստակ գիտակցալ իրենց տարբերությունը շրջապատա քրդերան։ Տասնամյակներ հետո Վարդո ցեղախմբի գույության փաստը հայտնի է տարան նաև Պոլսի հայկական համայնքում ու Հրանտ Գյուզելյան քահանան այցելավ ցեղապետ Սիամեր Յաղբասանին։ Երկար ժամանակի հետ սա վերաբերած հայերի առաջին հանդիպումն այլել հայ հոգևորականների հետ։ Նրա այցի շնորհիվ հայկական ցեղախումբը տեղեկացալավ էր օկուպացված արևմտյան Հայաստան, Իրանից բացի դեռ քրիստոնյա հայեր կան։ Արևմտյան Հայաստան 2100 տարեկան արձանագրությունն ճարալ Կոմագենեի անտիոկ արքան մարդկանց հորդորումը ենթարկ վեոհարգի օրենք, տեղեկացրել է Արք Նյուսը։ Արձանագրությունն ճարալուն թուրքական գյուղի բնակիչներն, այդ մասին իրենք տեղեկացրել են Թանգարին ու Օքսֆորդի ու Պիզայի համալսարանների գիտնականներ եկան ուսումնասիրելի դրանք։
Դժվար դեղանքի ու թեք ժայռերի պատճառով հայտնաբերված նմուշներն օդով դեղափոխ վամպեր է քաղաք ռազմական ուղղաթիռի ու ճոպանների օգնությամբ։ Արձանագրությունում Անտիոք առաջին թագավորի հորդորներն են։ Նա ժողովրդին կոչ արել ենթարկվել ու հարգել օրենքը։ Հակառակ կողմում Անտիոք առաջինի ու Միհրդատ առաջինի պատկերներով ռելիեֆն է։ Անտիոք առաջինը Կոմագենիի արքանա էր, ինքը հայոց Երևանդունի արքա էր։ Կոմագենեն գոյություն ունեցել մեր թվարկությունից առաջ 163-ից մինչև մեր թվարկության 72 թիվը, հիպը տարալ հարումեական նահանգի Սիրիայի մի մասը։ Նրա գերեզմանը գտնում է Նեմրութ լարան գագաթին։ Գիտնական են կարծում, որ իրենց հայտնաբերած արձանագրությունը լույս է սփռելու մարդկության ու Կոմագենեի պատմության երան։ Սիրելի հայրենակիցներ, սոր վահետի ես քանք նախատեսած շնորհակալություն ուշադրության հետի պնդկացիք։